Ve işkanlıca zamanı duk inçeri kare babur asumen ba inçi ekner von. Dışbakt patahara teri yönetse. Dışbakt patahar. Von sazgata varçapeti kortece uvek çoğ. Vos kanuçan mekenan. Ծառայությունն է իրականացնելու ձեռը։ Ով վրայերթի է ենթարկել մի կնոջ, հղի կնոջ, ոնց հասկացա։ Շատ ցավալի դեպք է տեղի ունեցել։ Խիստ ցավալի դեպք։ Ու շատ արագ հայտնվել ընդեղ ուտալ մարդկանց անուններ ու քաղաքական սս բանի վերածել զզվելի է, էլի։ Տեսնում եք, որ ձեր կողքը արդեն մարդիկ չկան։ Դուք որոշել եք ժամանակին դուք արյունով էիք պահում հիմա զոհվածներով ցեղասպանվածներով ու դժբախտ պատահարներով եք ցանկանում ինչ որ բան պահել սա ձեր ճղճին գործունեության արդյունքը սա ձեր դեմքն է որ կարող եք ու պատրաստ եք հաղթահարել այսպես լոնքով անցնել ցանկացած իրադարձության վրա միայն թե թիրախավորեք մեկ անձի այդ աստիճան սնանք եք դուք արա այս որտեղ եք դուք ցավալի դեպքը կարելի է վերցնել բերել իմիջայլոց ասեմ ժողովուրդ ջան նոր բոլորիդ հայտնի 5-րդ ալիքն էին այն Ես առաջին անգամ որոշեցի մի հատ մտնեմ իրենց կայքը։ Իսկապես ինձ անհրաժեշտ էր տեսնել ինչ կերպ մեկնաբանություններ կլինեն այնտեղ։ Էդ ինչ եք անում արա։ Ասենք հղի կինը վրայերթի է ենթարկվել ոստիկանության մեքենայի ծառայությունը իրականացնող իմիջայլոց իմ ես պատկերացնում այդ վարորդի վիճակն էլ չգիտենք ինչ կլինի նախ ես չեմ ցանկանա մեղադրել բացարձակ ես նման ցավալի դեպքերը բավականին ծանր են ինձ համար նախ ինչ էր անում այդտեղ պատրուլ կար չկար ասենք վերահսկում էր խաչմերուկները մի հատ սա փորձեք պարզել մի հատ փորձեք արագությունները պարզել Ես չեմ ասում, որ ինչու է անցել նրա այդ տեղով իր անկեր բան, չէ, այնպես բան չեմ ասում։ Բայց ախր չի կարելի վերցնել ու ցս չորով հետից կծել ու ցս բան անել։ Եթե իսկապես դուք ցանկանում եք չորով ամեն ինչ խառնել իրար, Գեղամ Մանուկյան ու մնացածները, եթե իսկապես ցանկանում եք չորով ամեն ինչը խառնել իրար, չորով այնքան բան կխառնենք իրար։ Ախր դուք էլ գիտեք, որ մենք ձեզանից վեհ ենք, որ ձեզանից բարձր ենք դասով, դասիրակությամբ, գիտակցությամբ, դուք էլ գիտեք, որ ձեզանից մետրերով բարձր ենք, ու դուք անընդհատ ուզում եք հաշեք իջացնեք ձեր մակարդակին մեզ։ Ու գիտեք ոնց շատ վատ կլինի ախր ձեզ համար եթե հանկարծ իսկապես իջնենք ձեր մակարդակին ու դա դուք էլ գիտեք ախր ու չեք հավատում որ կիջնենք դուք չեք հավատում բայց վստահ եղեք կհասնի դրան ու կարող է մի օր հասնեք ձեր նպատակին ու տեսնեք ինչ ծանր է լինում դուրս եք եկել ձեր ցույցերն եք անում արեք օրենքով թույլատրված է գնացեք արեք ինչ անում եք օրենքի սահմաններում արեք ինչ անում եք արեք արա ձեր բողոքի բան ներկայացնում բայց եթե դուք միտք ունեք այստեղ հեղաշրջումներ անելու ու անունն էլ դնեք որ ժողովուրդն է ուզում ժողովուրդը նեֆ շագ կանի մի հատ մատ կլինեք չխառնեք ձեր վայրի ցեղերի գործունեությունները հանրության համբերատարության ու դաստիարակության հետ արա ձեր բաները ակցիաները ով է ձեր բան ասող կա
Ոստիկանությունը դեռ չմոտեցած գոռում, գոչում, աղաղակում եք, բայց մեջը բան չկա։ Բա եթե խուլիգանություն եք անում, պիտի ձերբակա, պիտի բռնի ուժը կիր առի, բայց ինչ պիտի անի։ 100 հոգի մարդ եք, 100 հոգով գոռում եք, օրինակ, գոռում եք Նիկոլ Դավաճան, չէ՞։ Այսքան նշանակում, որ այդ 100 հոգի հանցագործության մասին տվյալ եք հաղորդում։ Ուզենք գիտեք, որ Դավաճանա, ու չեք գնում համապատասխան մարմին։ Դուրս է ինչ որ տես ձեր համար խոսում եք, բայց գնացեք դիմեք։ Դիմեք, ասեք Դավաճանա, ցույց տուն փաստերը, դրեք դեմները։ Թե ձեր կարծիքը պարտադրելով պիտի անցնի, դուք ո՞վ եք, որ ձեր կարծիքը պարտադրեք։ Ու պարտադրելով չի արա։ Հիմա էլ համատում եք, դե դուք էլ եք այդպես հեղափոխություն անում, մենք էլ ենք այդպես անում։ Մենք արել ենք այնպես, որպեսին, որ դուք չեք կարանեք դա մեկ։ Մենք արել ենք ձեր դեմ ու եղելա դրա լուրջ պատճառները։ Իսկ ձեր արածը պրիմիտիվ խուլիգանություն է։ Մենք դրսում ձեզ Դավաճան չենք գոռացել, հատկապես ձեզ Դավաճանը, չնայած արժեր երևի։ Մենք ասել ենք քայլ արա Մերժիչ Սերժին։ Սերժը դա անուն է, կարող է ներվել եք, որ ազգանունով չենք դիմել, դե հանգը չեր բռնում, կներեք։ Դուք էլ էիք սենց անում, ձեր դեմ էինք անում, հիմի որ հելել եք էտ են գեղամը, հելել է բանը, արագաչապի վրա նկար է փակցնում։ Էդ ձեր դրած արագաչապերն են, արա։ Ձեր ներմուծած, ներդրած, գինը որոշած, պայպայը արած արագաչապերն են։ Բան, թմբուկ չունեք, դմդմբու անեք միակ։ Զգում էինք, ախեր ես երկու, են երկու տարին միջև պատերազմը, զգում էիք, որ խանդով եք լցված մի տեսակ ու անպայման ուզում եք դուք էլ կրկնել, բայց այստեղ մի ներկություն կա, է։ Դու ոչ այդքան համարձակություն ունեք, որ ձեր պայքարն է ազնիվ, դուք ինչ-որ ցուցակ գրված սև ցուցակներով եք ման գալիս, մենք չենք ունեցել սև ցուցակները, տակ առաք, ասել ենք խերքներդ, գլուխներդ հավաքեք, եկեք ձեզ հարգենք, դնենք ձեր տեղը։ Իմիջիալով հենց դրա համար էլ իշխանություն անընդհատ պարսավանքի է ենթարկվում, որ խիտ հավիշ արեցիր։ Իսկ դուք բռնություն եք անում, կինը եկել է այն ջահելներին, արա, այն մուսկուլիստի ջահելները, եկել է ասում է Արցախը Կոմիտասի պողոտայում չեն փրկում, Արցախը Արցախում են փրկում, այ տուտուլիկ, այ չգիտեմ ինչ, այ պուճուր բան, ինչ մի հելել ես Նիկոլ հերացի, Նիկոլ հերացի, բան ասում եք, լսի ուղեղի զորտուր, մենակ բուսկուրներիդ ես զոր տալիս ոնց որ, բա որ այդ կնգա, մի հատ թարլան տղա ունենակ, ասեր հերացիր, նենես մի հատ տաս աղկյանքըդ հերանաս, ես ինչ դուրսը կանայք, կանայք իրավունքություն են իրանց կարծիքը ձեզ ասեն, արա։ Սենց եք պատրաստ շարունակեք, ուրմի որ մի հատ սենց թեթև անցու դարձ լինի վրեքներով, պիտի ստեղ ընդեղ հետույքները պատրեք, թե տեսեք, տեսեք մեզ նեղացրի։ Մենք մեր համար հանգիստ Էսյանի վրա հեղափոխություն էինք անում, մեկ էլ եկան մեզ նեղացրեցին, հա։ Էն ինչ պիտի անեք, որ հագենակ, եռաբլուրը օգտագործեցիք ձեր քաղաքական շահերին կեղտոտությամբ, կեղտոտությամբ, ցիցեռնակա բերդը օգտագործեցիք ձեր քաղաքական շահերին կեղտոտությամբ, կեղտոտությամբ, մեր արձանները բոլոր, մեր բոլորիս է, չնայած դուք ինչ գիտեք դա ինչ է, մեր կոլորիտային արձանները, մեր ազգի երևելիների արձանները օգտագործեցիք ձեր կեղտոտ խաղերի համար։ Հիմա էլ վրաերթ է եղել կինը, հղի կինը մահացել է, դուք առիթը չեք բաց թողնում, որպեսի իրենց տան մեջ,
Իր ամուսինը կամ ծնողները, ասենք կամ հարազատները, այդ մի քանի մարդու այս ցավի մեջ ասեք, տեսակ, տեսեք, տեսեք Նիկոլն, ատեք ու հելեք հետներս, այ այս եք դուք արա, դուք զզվելի եք ուղղակի, ձեր գործը դա է, այդ ձեր արտահայտությունները դրա մասին է։ Ուրեմն, ժողովուրդ ջան, ես բան ասեմ, ընդհանրապես երկրներում ինչ է տեղի ունենում, հեշտ պարտադիր չի, որ ագենտներ ունենան, շատ հանգիստ կարողանում են ընդհանուր տիրույթներում, համացանցերում և այլն, ամենաշատ օգտագործվող բառերով, ասենք վերցնում են նա ցուցակ, բառերը գրում են, ամենաշատ օգտագործվող ու իհարկե նաև դրանից ելնելով էլ իրենց մարտավարությունը ձեռնարկեն տվյալ երկրի հետ։ Ուրեմն TV 5-ով նայեցի այդ 5-րդ ալիքա ինչ, այդտեղով նայեցի այս թեմայի շուրջ գրառումը, երևի մի 10 տեղ մահ բառնա, մահ Նիկոլ, Նիկոլ, մահ Նիկոլ, դուք գործակալ դուք, ափսոս որ ձեր հետևից ջահելություն կա մի քանի մարդ, այդ ջահելներին մեծ ասեմ, տղեր ջան, այդ անվադողերը, այսօր Ռոմիկն էլ Մխիթարյան շատ լավ ասեց, իմիջիայլոց ես մեծ սպայել, որ դրա մասին խոսեմ, բայց Ռոմիկն էլ ասեց Սիվիկեի մոտ, այդ անվադողերի պակասը գիտեք ինչքան կար դիրքերում, հիմա էլ կա, ճիշտ է, ժամանակ կա, որովհետև ձեր ժամանակների բանակը չի լինելու սա, ու ձեր ժամանակների խրամատները չեն լինելու, բայց մինչև այդ անցումային շրջանը անցնի, պետք է։ Այդ որտեղից էիք հավաքած պահումբա։ Ճիշտ է, ինձ շատ, ես երկու անգամ հայտարարություն արել եմ, երկու անգամ էլ շատ արձագանքներ եղել ա, ինչ կարողացել ենք հավաքել, ուղարկել ենք կոնկրետ հասցեագրված վայրերով, բա մի բան էլ դուք կազմակերպեիք, անեք, էդ ինչ անվադողեր էր, կարող ա ժամանակին հավաքել էիք, դիրքեր տանեիք, չեք տարել, բերել եք Երևանի կենտրոնում, այրում եք, բայց երեխք են անցնում, ցենց եք վերաբերվել ես երկրին թունավորելով, գիտեք դրա հոտը ինչ թունավոր ա, եթե չգիտեք, բացեք մոտ Google-ը, ձեզ այնտեղ շատ ուսանելի բաների կհանդիպեք։ Ինչով եք զբաղված, տղեր ջան, ջահելներ ջան, մի հատ լավ սիրուն ջոկատ կազմվեք, քանի մի 50-100 հոգի կլնեք երևի, դիմեք ՊՆ կամ ՊԲ, ձեզ երևի կհրավիրեն Արցախը փրկելու, հատկապես որ ընդդեղի կառավարությունը, կառավարություն, ազգային ժողովի մեծամասնությունը կարծես թե ձեզ հետ ջերմ հարաբերությունների մեջ է, ձեր ղեկավարին, Ռոբերտ Քոչարյանին, Արթուր Վանեցյանին, Սերժին Սարգսյան, Իշխանին Սաղաթելյան, ելում ասեմ Վարդե Վանյանին անգամ, սրանք կանոնները, ես չեմ ասում բոլորն էին միլիարդատեր ասածներից ես, բայց լավ չեն ապրում, մեղք չեն գալիս մարդու, ամենայն դեպքում կարող եք փրկել Արցախը ձեր բնակության հասցեն փոխելով, չէ, այստեղ թող արցախցիները ինձ ներեն, ես հասկանում եմ, որ հիմա շատերը նստած ասում են, մենք ազիվ ենք պրծել, դու ասում ես թող գան այստեղ, բայց ամենայն դեպքում դուք կարող եք լուրջ այնտեղ ներդրումներ անել, օրինակ Վարդևանյանը կարող է այնտեղ իրավաբանական դպրոց բացել, հիմնել ինստիտուտ, օրինակ Վանեցյանը կարող է հարկավոր լինել այնտեղի ծառայություններում պետական, դե Սերժնու Քոչարյանը բիզնեսմեններ են, արդար քրտինքով կարող են դասընթացներ անել, թե ինչպես կարելի արդար քրտինքով միլիարդատեր դառնալ, համեցեք, գնացեք ու այ հենց դրանով էլ կարող եք փրկել, վստահ եղեք, այո, ու եթե կարելի է ձեր ընդհանուր ձեր խոնդան վերցնել, գնացեք փրկելու, չէ,
Իսկապես ես լավ իմաստով եմ ասում։ Կարող է ձեզ էլ նայենք, ասենք, տեսեք, մարդիկ գնացին, ասեցին ու արեցին։ Եկեք մենք էլ ու գոնե կարողանանք աշխարհի հայությանը օրինակ ցույց տալ։ Ասել նայեք, ինչքան լավ մարդիկ են, իսկ դուք հայհոյում եք։ Պարզտոն են, այսքան ոչ թե հայհոյում են, այլ ձեր վիրավորանքին հակադարձում են, որովհետև մինչև պատերազմը սկսելը ոչ ոք ժողովրդից ձեզ այնպես ինչ-որ մի հայհոյանքներ չի եղել, ընդհակառակ բոլորը բոլորին հարգում էին, կհիշեք, այդ մի տարին էր, որ դեմքների ժպիտ հայտնվեց, հետո կորոնայից հետո պատերազմը, պատերազմից հետո նոյեմբերի 9-ի 10-ի, լույս 10-ի գիշերը դուք սկսեցիք բոլորին հայհոյել, ու առ այսօր ներողություն, քանի որ չեք խնդրել, դրանից հետո մեր բոլոր հայհոյանքները ձեր հասցեին դիտվում են որպես ոչ թե վիրավորանք, այլ հակադարձում։ Մենք հակադարձում ենք ձեր հայհոյանքներին, երբ որ ձեզ ճիշտ է, մենք ձեր մակարդակի չենք, որ ասենք դնենք ու ամեն ինչի վրա կեղտ բռնենք ու ոնց միացած քալեշենք գնանք, բայց ամեն դեպքում հակադարձում ենք որոշակիորեն, ու դա է բավականին մեղմ մի միջայլոց։ Ու դուք այսօր հելել եք կեղտոտ ձևով, կեղտոտ կերպով ընտանիքի սկի վրա, ընտանիքի ցավի վրա, ընտանիքը դեռ ուշքի չի եկել, հասկանում եք, արա, գեղա, դու կարաս մի հատ աչքերը թակես, չէ, մեկ ուսանաս, մի հատ բան, ամբողջական լուր տեղ գտնես, աչքերը թակես, ու պատկերացնես ինչ ա տղամարդու համար նշանակում հղի կնոջ մահը։ Ու այդ պահին քո ականջին անուններ տան, դու ինչ կլինես։ Ասենք հասկանում ես արածդ գործի զզվելիությունը։ Մարդկանց սրտ խառնոցն եք առաջացնում։ Ու դուք ուզում եք ձեզ ինչ-որ մարդիկ միանան, չգիտեմ, դուրս եկեք ինչ եք ասում, սկսվելը, գեղա, դու չգիտես, որ 2006 թվին, դա ձեր պաս, հայ, միջելուց ամեն ինչ պատճենում, այդ սկսվելան նույնպես, որովհետև դա ձեր միտքը չի, դուք դա գողացել եք, 2006 թվին Ռոբերտ Քոչյանի դեմ նման ակցիա եղել, սկսվելը, ու գիտեք ինչ ա տեղի ունեցել ակցիան իրականացնողի հետ, հարցրեք Ռոբերտ Քոչյանին, իմ կարծիքով նա ձեզ սիրով կպատասխանի, եթե իհարկե չգիտեք, եթե իհարկե չգիտեք, ոչ մի սեփական բան չունեք, ոչ մի տեղ ուղերները չի հասնում, մի հատ ջայերով երթեր էդ էլ պղծեցի կարա։ Այդ մի հատն է, որստեղ ընդեղ քարակտուրստեք ասեք էդ իմ էր մտածածն էր, բայց էդ էլ կտներիցս բերեցիք ես տարի։ Ուրեմն զոհվածների ծնողներին հուսանդիմ եմ, ես գիտեմ սա շատ ծանր, ամենածանր տեղն է, որի մասին ցանկացած լուրջ մարդ, խելացի մարդ, ընկալող մարդ չի ցանկանում անդրադառնա, որովհետև հստակ գիտակցում է, որ կարող է հանկարծ իր խոսքերը ճիշտ չընտրվեն, ճիշտ չմեկնաբանվեն ու այլ կերպ ընկալվեն, բայց միևնույնն է, ես կանդրադառնամ դրան, ընկալեք ոնց կցանկանաք, որովհետև գիտեք ոնց, սիրելի հարգելի երթին մասնակցող ծնողներ, էլի է ծնողներ կան, որ ճիշտ հակառակ կարծիքի են, ու գիտեք ինչ, ես ստիպված եմ խոսել, որովհետև նման շատ ծնողներ էլ ուզում են, որ ես խոսեմ,
միջալոց հարգում եմ բոլորի հավասարաչափ։ Չեմ կարող թույլ տալ այլ բան ասել։ Բայց իսկապես դուք ուզում եք ճշմարտությունը իմանալ։ Գիտեք, ճշմարտությունը մի բան է, որը միակ կողմանի չի լինում։ Ճշմարտությունը բոլոր կողմերից է ճշմարտություն լինում։ Այդ դա կոչվում է ճշմարտություն։ Միակ կողմանի չի լինում դա։ Ու ես հիմա հատկապես Գեղամ Նազարյանին, ով իմ կարծիքով առաջնորդողներից մեկն է այս երթը, և նաև պատգամավորը։ Գիտեք, պարոն Նազարյան, հա, այնտեղ մի տղամարդ էլ կա, հաճախ տեսնում եմ, կներես, անունը չեմ հիշում, հաճախ տեսնում եմ, որ բոկված միշտ, ու իր բողոքը, իր ձայնը բարձրացնում է, Կարին Տոնոյան։ Գիտեք, ինչ շատ ցավալի է տեսնել, որ մեր քաղաքացիների մեջ կան մարդիկ, ովքեր արդեն ձեր հանդեպ այլ զգացում, բացասական զգացմունքներ ունեն։ Ինձ խիստ ցավալի է դա տեսնել։ Ու հիմա ասեմ, ինչու նաև իրանց չեմ կարող մեղադրել։ Որովհետև իրանք տեսնում են, որ դուք ձեր պատկերացրած միակողմանի ճշմարտությունը փորձում եք օգտագործել։ Ես չեմ ասում օգտագործում եք դուք, թե չէ, բայց իրանք դա են տեսնում։ Ու 1-5-10 համբերելուց հետո ինչ-որ սկսում են արտահայտվել։ Ախր դա ցավալի է։ Մենք մարդ ենք, մի ազգ ենք, մի երկրից ենք։ Գիտեք ինչ, միտիկին կարեսոր, երբ, ահա, ու դուք էլ գիտեք, որ ոստիկանները ինչ-որ կոպտորեն չեն վարվի, բան, ոնց որ դա դիտվի շահարկել, հասկանում եք, նեց գեղեցիկ չի։ Գիտեք ինչ են անում, ձեր միջոցով փորձում են գիտեք ինչ ստանալ, ձեզանից շատ բարձր կանգնած մարդիկ, այն որ ձեր հետ էս պային իբր հավասարի հետ են։ Գիտեք ինչ են ուզում անել, ուզում են հասնել նրան, որ հիշում եք ազգային ժողովի դիմացից զով առաջին Արցախյան պատերազմ, հետո զոհվածների ծնողներին ոնց էին քաշտալով տանում ոստիկանները, դուք այդ ժամանակ չէիք դուրս գալիս ի պաշտպանություն նրանց, ուզում են հասնել նրան, որպեսի այստեղները հասնի ու ոստիկանությունը ձեր հանդեպ նույնպես գնա նման քայլի, որպեսի իրանք մաքրեն իրանց այդ կեղտոտ էջը։ Ընդհանրապես, ինչքան կեղտոտ էջեր ունեն, իրանք հատ-հատ դուրս են բերել, իմիջալոց մեր բարձրաձայնումից են դուրս բերել, ու հատ-հատ փորձում են անդրադառնալ ու հասցնել նրան, որ այս իշխանությունները այդպես վարվում են։ Իհարկե դա չի լինի, ես չեմ կարծում, թե կլինի, չեմ հավատում, որ տենց տեսարան կտեսնեմ, բայց պարոն Նազարյան, այսպիսի մի հարց, այդ ձեր հետի տիկինը մի վիճաբանության մեջ ասում է, դե ձեզ համար են զոհվել մեր երեխեքը և այլն, եկեք ես թեզը չշահարկենք, հա, դրանով էժանանում է շատ բաներ, որովհետև այնտեղ էլի տղեր կան, որ զոհվել են նաև ձեզ համար, բոլորիս համար, բոլորիս տղերքը, այդ տղերքը հանուն հայրենիքի զոհվելուց հետո դադարել են ձերը լինել։ Այո, հավատացեք, դադարել են լինել ձերը, սա բոլոր զոհված ծնողներին եմ ասում, մահացածը ուրիշ է, երբ որ մարդը մահանում է, հետ այդ մարդու վիշտն է, բայց այս տղերքի զոհվելուց հետո, և իրանք հանուն հայրենիքի են զոհվել, ու իրանք փաստորեն դադարել են դրանով լինել ձերը, նրանք պատկանում են մեզ բոլորիս, այո, ձեր որդիներն են, բայց պատկանում են մեզ բոլորիս, ու մեզ բոլորիս պատկանող այս արժեքը խնդրում ենք, մի խլեք մեր ձեռքից, աղաչում ենք ձեզ։
ոչ չի կարա ասի երաբլուրի անունը շահարկի այնտեղ տղերքը զոհվելուց չեն մտածել այս ես բաների մասին թե հետո ինչ ա լինելու դրա մասին էլ չեն մտածել բայց իրենք ունեն ընտանիքներ ու ամեն մեկի ընտանիքում մի ձև են մտածում ու երբ որ մեկը որոշում է որ չէ սաղ պիտի այս կերպով մտածեն ով այդ կերպով չի մտածում ուրեմն սենցն է դա զզվելի է դա լավ չի դա չի կարելի եռաբլուրը օգտագործել քաղաքական հարցեր լուծելու համար ու կոնկրետ հատուկ օրերի Գիտեք ինչ, ես կհասկանայի, ես հասկանում եմ, դուք հիմա ասում եք ելույթի ժամանակ Նիկոլը սենց ասեց, այսօր ես լսեցի դատախազնել, ինչ պատասխանեց, ես հասկանում եմ այդ սա, ամեն ինչը հասկանում եմ, բայց ես հիմա չեմ ուզում, իսկապես չեմ ուզում, կարող եմ, վստահ եղեք, կարող եմ, որովհետև ես ընկալել եմ այդ ամեն ինչը որպես քաղաքացի, ինչի մասին է, ձեզ ոնց ա թվում, իսկապես կարող էր այդ արտահայտությանը Նիկոլի ասած լիներ այն մեկնաբանությունը, որը դուք տալիս եք, ու մենք սենց տներում նստեինք, վստահ եղեք չէ, անձամբ ես չէ։ Բայց քանի որ դուք մի քիչ էմոցիոնալ դաշտում եք, ես մի քիչ կողքից եմ նայում, շատ պարզ երևում էր դա, ինչի մասին ասում, ինչի մասին, որ ես դատախազ ասեց, ու շատ կարելի էր ծավալուն ասել, բայց թույլ չտվեցիք։ Դուք հարցը տվեցիք, պատասխանը չցանկացաք լսել, գիտեք ինչի, որովհետև կտեսնեիք, որ այդպես չի։ Բայց ամեն դեպքում էլի եմ ասում, իրավունք ունեն, բայց խնդրում եմ ոչ հատուկ օրեր, էլի որ հավատանք, որ իրավունքի մասին է, ոչ թե կամայական դրսևորում, ոչ թե քաղաքական ուժի գործություններին զուգահեռ երրորդ ճակատ, չորրորդ ճակատ։ Մի արեք, խնդրում եմ, մի համեմվեք նրանց սոուսով, ախր գիտեք ինչ, ես չեմ ցանկանում շահարկել, չեմ ցանկանում բան ասել, բայց ասեմ ձեզ, հակիրճ կասեմ, կարելի է այստեղ այնքան խորանալ, հավատացեք, կատեք այն մարդկանց, ում հետ որ դրսում էիք, բայց ես ատելության մասին չեմ խոսում, դրա համար ես հայկիրճ ես մասը կասեմ, պարոն Նազարյան, Տիկին Տոնոյան, հարգարժան ծնողներ երթի մասնակից, իսկապես դուք կարծում եք, որ մինչև 2020 թվականը մեր բանակը արդիական զենքերով սպառազինված եղել օտիդո, ով կարող էր այս պատերազմում նվազագույն զոհերով հաղթանակ նշել, եթե ոչ, հիմա մյուս հարցը, իսկ այդ 20 տարին ինչ 20 տարի էր, հաջորդը, ես այսօր են գորտի աչկերով բանին, պատգամավորի նյութն էի նայում հարցազրույցը, ուղղակի այսօր ամբողջական հարցազրույցին չեմ ցանկանում անդրադառնալ, որովհետև կիսատ մնաց նայած, ես ուզում եմ ամբողջը նայել նոր, ասենց մենք իրանց նման կիսատ պրատ եզրակացություններով չենք գնում, էլի, անձամբ ես մտ ամբողջ ամփոփում եմ, նոր եմ անդրադառնում, ասում է, ու մորոք պատերազմը սկսվեց, Գեղան Նազարյան, հարգելիս, դու իսկապես համաձայն ես այդ մտքի հետ, դու համաձայն ես, որ աշխարհում պատերազմները մեկ օրում են նախապատրաստում կամ մեկ տարում, այն էլ նմանատիպ պատերազմները, որտեղ այլ երկրներ կան ներգրավված, ինչ-որ ահաբեկիչներ կան ափալ-թափալ եկած հասած, ինչ որ բես պիլոտնիկներ կան, ԱԹՍ-ներ կան Թուրքիայից բերված, դուք իսկապես հավատում եք,
Այդ բարգայում էլի եմ այդ հարցը տալիս։ Կասեք այդ ապրիլյան պատերազմն ինչի մասին էր։ Այդ ինչ էր։ Ես ուղղակի, հա։ Ուղղակի բաներ ա լինում։ Սենց ենք անկալում։ Ախր ես գիտեմ, պարոն Գեղամ Նազարյան, որ դուք սա հասկանում եք։ Ես դա գիտեմ։ Դուք սկզբում կարող ամբողջովին հարցերին չեք բանալ, բայց ես հիմա գիտեմ, որ դուք սա հասկանում եք։ Ուղղակի դուք կարծում եք, որ քայլ եք այդ քայլ չանեք։ Արեք, խնդրում եմ։ Այդ պարագայում արեք։ Այլ բաներ շահարկեք։ Այլ բաներ շահարկեք։ Այսօր նույն այդ լրատվականներով, ովքեր լուսաբանում են ձեզ, ասում էին Չավուշովն սենց արեց, իսկ բանը այստեղից արձագանք չեղավ։ Իսկ երեխը խվվում հաստատ արձագանք չեղավ։ Այն էլ բավականին ծանր արձագանք, հաստատ չեղավ։ Ես էլի եմ ասում, օգտագործեք, իհարկե քաղաքական պայքարը հասկանում ենք, բայց գիտեք ինչ, Գեղամ Նազարյան, պարոն Գեղամ Նազարյան, եթե ես իմ որդին զոհված լինել ես պատերազմում, ես անկախ նրանից ինչ համոզած կլինեին ու ինչ քաղաքական ուժի մեջ կլինեին, ես չէի ենթարկվի քաղաքական այլևայլություններին ու կմտնեի իմ քաղաքացու ու ծնողի կերպարի մեջ ու կգնայի 44 օրյա պատերազմի այդ քննող հանձնաժողով ու թքած կունենայի, թե ով վերևից ինձ ինչ ասում, թքած կունենայի, որովհետև գոնե ինձ համար ես պիտի պարզեի, թե ինչ կգրվեր, ինչ կարձանագրվեր, դրա վրա էլ թքած կունենայի, բայց ես ինձ համար կուզեի պարզը։ Ինչին դուք չգնացիք, ձեզ համոզեցին, որ չգնաք, ոսա քաղաքական պայքարա։ Սիրուն չի, տգեղա, ու հատկապես տգեղա նրանով, որ ախր մենք ուզում ենք ձեզ հարգենք, սիրելի ծնողներ։ Թույլ տվեք, դուք էլ թույլ տվեք, մի արեք, քաղաքական ձեր հայացքները խնդրեմ, ինչ ուզում եք արեք, բայց առանց դա օգտագործելու, դա լավ բան չի։ Էլի ծնողներ կան, ովքեր ընդհանրապես այդպես չեն կարծում։ Ու ինչքանով ճիշտ կլինի, իրենք էլ դուրս գան ու օգտագործեն դա, ու օգտագործեն այդ քաղաքական կոչվող ցեղատեսակների դեմ, ու ինքան իսկապես իրապես փաստերով ասելիքներ կունենան, ինքան, որ կարողա չհասցնենք, լսենք կեսիս մի բանը, ձեռնարկենք շուտ վերջը։ Փաստարկված այդ քաղաքական ուժերին, որ սատարում եք, Տիկին Տոնոյան, պարոն Նազարյան, ես ձեզ դիմում եմ, բայց իսկապես այդտեղի, այդ ձեր դիմելով նկատի ունեմ այդտեղի ներկա հարգելի ծնողներին, հասկանում եք, նրանք զենք են գողացել փաստերով։ Իսկ այդ զենքն ու՞մ էր պատկանում, գիտեք, ձեր որդու նման մի տղայի, ով որ հետո զենքը կորցնելու համար դատվել ա Շուշիի բերդում, ում վրա, որ հետո լիքը ղժացել է։ Իսկ գիտեք ովքեր, այդ գողացողները հենց իրանք են, ու տասնամյակներով, դուք սրանց, հա, սրանց կողքը, խնդրում եմ եղեք Նիկոլի դեմ, բայց ոչ իրանց կողքի, խնդրում եմ ձեզ, իրանց կողքի հետ մի եղեք, ախր ծառայել ենք, ախր այդտեղ երիտասարդ ծնողներ էլ կան, իմ տարիքի ծնողներ էլ կլինեն, որ նույն Արցախում ծառայած կլինեն։
Ու հիանալի կիմանան, թե որոշ գեներալ կոչվող ստահակներ ինչեր են արել։ Դու քաղանում եք, դու պաշտպանում եք մի քաղաքական ուժի, որի ղեկավարի ընկերը գեներալ ընկերը Ադրբեջանում ունի հալալ եղբայր, ով գլխավորում էր Ադրբեջանի կողմից ադրբեջանական բանակի առաջխաղացումը, ու շատ հնարավոր է այդ կրակոցներից մեկն էլ այդ կողմը եկել դեպի ձեր որդին, դուք հասկանում եք։ Խոսքս Կամո Աղաջանյանի մասին է, ինձ կարծիքով դուք հասկացաք, մանրամասնելու կարիք էլ կարողա չկար։ Նրա եղբայրը մայիսը Ադրբեջանի կողմից իմիջիայլոց իրենց բանակի կարկառուն դեմքն է ու միակն է, ով ստացել է այն կոչումը Ալիևից, որը դեռ ոչով չի ստացել։ Սա այն կողմից առաջնորդում էր ձեր տղերքի դեմ, իմ դեմ, իմ ընկերների, մեր տղերքի դեմ։ Դուք ես ուժին եք սատարում, դուք սատարում եք այն ուժին, որտեղ որ կա Արթուր Աղաբեկյան, այդ ծնողների մեջ կան մարդիկ, որ իրանց որդին հենց Հադրութում է եղել։ Եթե կան, խնդրում եմ, փորձեք հիշեք, կարան ձիգ տղերք են, կարան բաներ ասած չլինեն, բայց որ հետաքրքրվել եք, չեք էլ լսել Արթուր Աղաբեկյանը ով է եղել Հադրութում, Պրիսյակին գնացած կլինեք երթման առությանը, հաստատ չեք լսել Արթուր Աղաբեկյանի մասին։ Այ միջայլոց Կամո Աղաջանյանի մասով կարող եմ մի քիչ ավելացնել, այնտեղ անտառահատումը պատահաբար այնպես էր արել, որ մի հսկա գեղեցիկ ճանապարհ էր իրական, ընդհանրապես անտառահատումը ճանապարհի նման ուղիղ չի գնում, էլի սենց ցանցառ է գնում, իրան այդպես էր եղել։ Գուցե մտածենք սրա շուրջ, ես չեմ ասում Նիկոլի դեմ մի եղեք, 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 բա ոնց, բա հարցեր կա եղեք, այնպես նրանց կողքին, ես չեմ, ժողովուրդը չի հասկանում, ձեր ցավը կիսող մարդիկ չեն հասկանում, արդարացիորեն չեն հասկանում դուք ինչ եք անում։ Դուք սատարում եք քաղաքական ներկայացուցիչով, հա, 90-ականներին, խոսքը Սերյան Օհանյանի մասին է, ես չեմ կարող բան ասել 90-ականների մասին, իսկապես լուրջ բաներ եմ լսել, ու ես ինձ չեմ ցանկացել իրեն հարգել, ու ես կարող եմ միայն ինչ-որ քաղաքական բաներ ձեռնելով չհարգել, չէ, ես չէ, որ չէր կարող 21-րդ դարի տարածաշրջանի հզորագույն կոչվող բանակ այդ թվարդ նկարած թվերով զինված լիներ կանսերվեքով, ախր այդ ծեպլավիզերներն ու Նաչնոյ Վիձենյաները դուք եք առել ուղարկել տղերքին, կամ մենք հանրությունը, որ գիշերը տեսնեն, պիտի պատերազմ լիներ անպայման, որ դա լիներ բավականաչափ, ավելի, ավելի, եկեք, դուք ձեզ եթե ուզում եք խապեք ու ձեզ այդպես հանգիստ է, խապեք, բայց խնդրում ենք ոչ այդ ուժերի կողքին։ Սա մեր խնդրանքն է, ձեր որդիները մեզ համար, սա մեր խնդրանքն է, ձեր որդիները մեզ համար սովորել են, որ խնդրենք, մեզ կլսեք։ Էն որը պատմեմ, Սերյան Օհանյանի քաջագործություններից, այս 44-օրյա պատերազմին, Կարմիր Շուկայի բունկերի արկածներից, Շուշիով անցնելուց, մարդկանց ուրիշ ճանապարհներ
ցույց տալով երևի պատահաբար չգիտեմ։ Հստակ չեմ կարող ասել։ Մի ամբողջ պաշտպանության նախարար եղած մարդը իսկապես չի եղել այդ գումարները։ Այստեղ աթսը արտադրելու եւ որակյալի միջայլոց, կոնկրետ որակյալ բառը այստեղ մեխնա հատուկ պատճառով արտադրություն դնելու, գիտությունը զարգացնելու, ռազմագիտությունը զարգացնելու հնարավորություն չի եղել մեր երկրում։ Ես կարող եմ համարել, որ չի եղել, եթե աչքերս փակեմ ու չտեսնեմ նրա տունը։ Իմ կարծիքով պատերազմական երկրում, սողացող պատերազմի երկրում պաշտպանության նախարարը պիտի ընդհանրապես քոլիկում քնի, ինչի մասին է խոսքը։ Ուր մնաց թե տենց դղյակներում։ Ու դա դեղ մի դղյակն է։ Կուզեք փորփրենք մի քիչ, եթե իհարկե չգիտեք։ Կարելի է այդպես։ Խաչը նկարել այսօր մեջքներիդ, հելել եք, ձեր ղեկավարը խաչակնքվել չգիտի։ Այդպես կարելի է։ Այդ խաչով ում դեմ եք եկել, ում դեմ եք դուրս եկել, իմ դեմ, այն մյուսի դեմ, այն մյուսի դեմ։ Իմ այդ խաչով եկողներից յուրաքանչյուրին սիրով հրավիրում եմ աստվածաշնչի մասին մեկնաբանություններ անելու։ Հասկանանք միայն, անգամ կարող ենք հեթանոսական մեկնաբանությունների մեջ նույնպես ներառել, որովհետև խաչը բավականին հնագույն սիմվոլ է։ Չի կարելի։ Միա, դրանով արժը զրկում եք, ախր մենք խաչը մեջքին մենակ մահապարտներ ենք տեսել։ Ինչի եք ձեզ բերել ասոցացնում նրանց հետ։ Ախր դուք մահապարտ չեք էլի, դուք էլ գիտեք, որ դուք մահապարտ չեք էլի։ Ինչ եք անում, որտեղ եք անում, խի եք անում։ Չէ, այնտեղ են մի երկու հոգին գիտենք խի են անում, լավ դուք էլ եք դրա համար անում, խաչը օգտագործելով։ Լավ էլի։ Ես գիտեք ինչ, հանրությունը խիստ բարկացած է, խիստ բարկացած է։ Օրվա մեջ քանի անգամ, մենակ ինձ, ես ով իմ համար մարդ եմ, մեկ էլ զանգում մեր տարիքով պապիկ տատիկները, ովքեր որ գլուխ չեն հանում ինտերնետից, բայց ինչ-որ բաներ են տեստում, ահաբեկված զանգում են, ճնշումները բացացած։ Սրանք քնել էս ինչ են կարող, հիմա չգիտեմ ինչ անեն, իրանց մտածում են։ Լավ, դրանց հա, ու հետո դուք կանգնում ազգային ժողովում խոսում եք ինչ-որ թոշակից, դրանց հա, հարգանքը փողով երբեք չի լինում, տղեք, տենց հարգանք չկա, դա հարգանք չի, դա առուծախա։ Հարգանքն ու փողը իրարել ոչ մի ընդհանուր առնչություն չունեն։ Ու այդ կեղծ արևմտյան սենց բաներ կան, չէ, իբր թևավոր խոսքեր ժամանակակից, այն որ այդ փողի ու հարգանքի հետ կապված, որ թափեք թող գնա, ինչ գործ ունեք, մա ձեր պապերի անցած ճամփեն ուսումնասիրեք, խաչն էլ ախր մեջքների դա։ Ախր նժդեհին նկարներով մտնում եք, այդ ցեղակրոնություն ասածը ո՞րն է, բա մի հատ գոնե մի հատ ցս միացնենք, էլ տենանք ինչ ցեղի մասին է, ինչ կրոնի մասին է, ինչ գաղափարախոսության մասին է, մենակ սենց սիրուն-սիրուն դնելով ու տարածելով չի էլի։ Տղերք զզվելի է տենց։ Մենք
Չենք ուզում իջնենք այդ մակարդակին ու նույնքերպ ձեզ հետ վարվենք։ Չենք ուզում։ Մի թույլ տվեք դա։ Դա տհաճ կլինի բոլորիս համար։ Դա իսկապես մեզ կկործանի, հասկանում եք։ Հայրենիքի փրկիչներ, դա հասկանում եք։ Դուք հասկանում եք ինչն է կործանում։ Իշխան Սաղաթելյան, դա քո քաղաքական բանը, մտքի բաստիոնը, որ ասում են հարցը տալիս թե ասում ա որ ձեր գործողությունները խաղաղության օրակարգի դեմ են, ու մոտավորապես այս մտքով ու դու ասում ես ով տենց բանը անում անբարոյականի զավակը։ Սա քաղաքական, ես ինչա, պետությունը թե բիսետ են, ձեր թաղի բիսետք են, արա։ Ես ձեր թաղի բիսետք են, այ իշխան։ Եթե թաղի բիսետք են, ա, քո գործողությունների վրա, ով ես լափարոշ բերանս բացեմ։ Սա թաղի բիսետք ա, ա։ Քաղաքական պատասխան տա իր մի հատ, տենց բան են ասում, գիտես ով ա քրֆումը տենց վաղ, սուտը, սխալը, կեղծը, կամ բեսպրիձելը, չգիտեմ, տենց, կես քրֆել է, քո գործողություններին քաղաքական որակում ա տալիս քաղաքական գործիչը, ձեր լեզվով, սա ես պատասխանում դու արա, ուզում ես ես երկիրը իջեցնես հայատ, այդպես հայատի մակարդակի եք պայել, ի՞նչ ենք ասում ախր, հայատի մակարդակի ենք պայել, մակարդակի եք պայել է, որ ես վիճակն ա, այդ խելքով եք եղել, ես մեր Մայլենա, մեր երկիրը չի, մեր Մայլենա, մեր տերն է, մոյ ադրեսն իդո մինի ուլինցա, մոյ ադրես Սավիցկի Սայուր, սյո, ապան էլ վերևը նստացա, վատ է կարա, ծմդել եք լվի, նայում են արա, ես խարը վիճակում, նայում են, հեչ պետքը չի, բա ո՞րն արա, բա համ խաղաղության համար ասում եք չէ թուրքի հետ ոչ մի խաղաղություն, եսի քաղաքական կապիկություն ա ձեր արածը, համ էլ հելել եք դուրս պագրիշկեք եք շարում, չգիտես ինչ անեք, վարը եք տոլի կողնել ծուխը, դե չգիտեմ ինչ էիք ուզում անեիք տեղ, համ էլ ասում եք չէ մենք խաղաղության օրակարգին դեմ, չէք հայտարարեք, պրիամո նստեք թույն ձևով հայտարարեք, ու թույն ձևով թող լուսաբանվի էլը, տենենք միան ժողովուրդը հասկանա, վերջը դուք ինչ եք ուզում։ Ինչքան չուխանկա հելեք քֆուր քյաֆարով խոսում, այդ ձեր ֆեյք անասուններին էլ ստը չեմ ուզում կեղտոտ, լուրջ եմ ասում, ական այնքան ոչ մի բան, ոչ մի բան ունեք, որ մարդ չի ուզում կեղտոտի բերանը, այդ ձեր ֆեյքերին, այդ անդեմ անդաստիրակներին, որ այնքան չկան, որ սկի իրանց դեմքով չեն դուրս գալիս, դրանց էլ գոնե ասեք, արա ասեք, մի քիչ նայեք ում եք ասում, ում չեք ասում, բա որ դնի սաղիր չափի մի արշինով գնանք, արա։ Ու էլ եմ կրկնում ձեր միջից, ձեր սաղիտ միջից, ով որ մտացում ա, որ գնելը Սարգսյան, պատերազմի դաշտից թռած տղա, այդի դուք շատ եք ձեր մեջ կռուտիտի համար, ձեր մեջ այդ թեմա շատ եք արծարծում ֆրսնում էլ, որ կողից ա ապե ինքը տրել, ով որ, ով որ նման հայտարարություն ա անում, նա լրբի վաստակ ա, ով որ կարա էտի անի ու չի գալիս որպեսի ցույց տա, դա նա լրբի վաստակ ա, բայց եթե դուխ ունի, որ կարա գա դեմս ասի,
Լուրերով շատ բաների մասին կիմանաք այդ ժամանակ։ Սատերով արա մարդկանց եք ապրաստում, որ ինչ հիվանդ եք դուք արա։ Մի կպեք նենց բաների, որը չի կարելի արա։ Չի կարելի, մի կեղտոտեք բերաններս ձեր հասցեին ուղված այոյանքներով։ Ձեր մակարդակին մեզ մի չացեք։ Իսկապես, եթե շատ եք ուզում, եթե շատ, ես ասում եմ, մինչև այսօր, համարյա տարի ու կես է, ես եթերներ անում եմ ու խոսում եմ ու ասում եմ ու ինչ էլ ասում եմ, իրա փաստերով եմ ասում։ Այդ այա պատճառը, որ ձեր կողմից հլը քրյական սս բաներ չի իջել վրես։ Ճիշտ է, մի երկու հատից կապիկություն արեցիք, բայց դա մի կողմ։ Այնպես լուրջ բաներ չկա հլը, որ համաձայն եք պաստորեն առայժմ։ Բայց ինչ ասել եմ, ու դուք գիտեք, որ իմ ձայնը բարձր է ձեր բոլոր լրատվականների ձայնից։ Դուք հիանալի գիտեք, թե չէ ազգային ժողովում ձեր Լիլիթ Գալստյանը չէր վնգստա։ Ես ասել եմ մինչև այսօր, իմ մշտական ունեցած ինֆորմացիաների փաստերով ընդունում։ Ընդամենը լավ 6-ից 10%-ը շատ եմ ասում, 6-ից 8%-ը։ Գիտեք ինչ, ես որովհետև իսկապես խղճում եմ ինչ-որտեղ ձեր հարազատներին, բան կարող է լսեմ ձեր մասին, կոնկրետ ձեր քաջագործությունների մասին, բան այսպես, բայց եթե դուք իջել եք այն մակարդակին ու շարունակում եք իջնել, որ դժբախտ պատահարը նույնպես շահարկում եք քաղաքական ձեր քաքուտ հեքերին, հավատացած եք, երբ բացեմ այն 90%-ը, արա 90-ը չէ, լավ, մինչև 20-ը, եթե հետամ, դուք կամաչեք գնաք տուն։ Ձեր բակով կամաչեք, անցնեք, մտնեք տուն։ Շատ ծանր դրության մեջ կհայտնվեք, անտանելի ծանր։ Իսկ դուք հույս չունենաք, որ իմ համբերությունը անսպառ է, ու ես դա կարող եմ ասել, ցուցադրելով կգնամ։ Ու վստահ եղեք, ինձ հետ էլ բան պատահի, մեկը այդ ամեն ինչը չի վերջանա, այդ ժամանակ 10 պատիկով կսկսի։ Ես որ մի քիչ չափերներից մեջ։ Մի խառնեք սա իրար, գնացեք, ակցիա եք անում, համեցեք, իսկապես հնարավոր է մարդիկ մոտենան, չնայած չեմ կարծում, հնարավոր է չմոտենան, հնարավոր է, որ անեք անասուն արտահայտություններ, ոստիկանությունը վերցնի տանի, հնարավոր է չտանի, հիմնականում ասեմ, չտանելու համար մենք ենք բողոքում, քան դուք տանելու։ Ձեր գրպանային այդ հեռուստատեսություններին ասեք մի քիչ կոռեկտ արտահայտել, հարգեն մեծերին, մեր տարիքով մեծերը մի քիչ շատ չեն այս խուճուճ բաները ցանկանում իմանալ, իրանք ուղղակի վախները սրտներում, շաքարը մեջները, սիրտները կանգնելով նայում են, ինֆարկտ են ստանում, արա ասում են, ախր մենք ենք, սաղ մենք ենք, վերջ։ Ինձ են զանգում, իրանց ցավը տանեմ ես, ինձ են զանգում, ես էլ հետները զրուցում եմ, հանգստացնում եմ, ասում չէ, հանգիստ եղեք, անում են, բա օրենքով իրավունք ունեն, անում են, բայց ձեր նման չեմ դնում, ասում, այ ապրես, ճիշտ է ջոկել, սրանց մեզրանք մեղավոր են, դրանք այդտեն զզվելի կերպարներ են, ես ես բաներ չեմ անում, բայց այդ դուք անում եք, ու կուզեք ես էլ անում, քնքիր չկա, կուզեք ընդհանրապես միատ մի օր եթեր անեմ, ասես առավոտից մինչև իրիկուն, ու կարդամ մեսենջերից եկած նամակները անծանոթ մարդկանցից։ Ուզեք, ընդ որում տվյալ օրով որ անեմ, տվյալ օրվա եկածները մենակ կարամ կարդամ, ոչ բոլորը, թե չէ բոլորի համար հետ ես ամիսներով պիտի միատ եթեր եմ ենամ։ Մի խոսքով, ժողովուրդ ջան, այսպես ես իսկապես խնդրում եմ չտրվել այդ սադրանքներին, համբերեք, մենք հիմա միակ բանը մեր ժողովրդով
Եթե չենք ցանկանում միանալ, այնա որ մի փոքր համբերեք։ Այս սաղ կռիվը որոշ դատական գործերի մասին է։ Մի քիչ համբերեք, կխելոքանա, կգնան իրանց տները, տակը կմնա իրանց գցած ատելությունը, զզվանքը։ Ինչ անենք, առայժմ հետ է տրված, բայց մենք դարձյալ մի օր սիրով կմաքրենք այդ զզվանք մթնոլորտը, կմաքրենք սիրով։ Ահա, այդ է։ Համբերություն ձեզ բոլորիդ, լավ մնացեք, կապով կլինենք, մինչ մյուս եթեր, ու էլ եմ կրկնում, չէ, չտրվեք սադրանքներին, երբ հարկավոր լինի որոշ գործողություններ, իհարկե, հարկավորության դեպքում հայտարարություններ էլ կլինեն, ամեն ինչ էլ կլինեն, բայց քանի որ սրանք պրովոկատորներ են, սրանցից ինչ հայրենիք, ինչ փրկչի սարսմեր, չգիտեմ ինչ, իրանք ես գորբար զարդնի ժլաո եւ այլն եւ այլն։ Սրանք են պրովոկատորներ, նա որ սպասում են, հելնենք դուրս ու միացած։ Բայց մեզ չարժի, մենք ենք էլի հայերը, մենք չարժի։ Կհանգստանան, ոչինչ, կրքեր են, բորբոքվել են, կհանգստանան։ Ընդամենը ես ունեմ խիստ զայրացող, խիստ էմոցիոնալ մարդկանց համար մի փոքրիկ եղբայրական խորհուրդ։ Փոխեք ձեր համար գեղեցիկ ֆիլմեր դիտեք։ Ոչ մի բան էլ չի կատարվում, իրանք այդքանով ոչ մի բան էլ չեն կարող անել, որտեղից որ ուզում են ոտով գնան, որտեղից որ ոտով ուզում են գան, էլի արանքը մնալու է մեր պետությանը հասցրած իրանց վնասը, որը մենք կփաստաթղթավորենք, որպեսզի հաջորդ ընտրությունների մեր 330 000 քաղաքացիներ սրանց չբերեն լցնեն այդ, որպեսզի իրանք էլ թռնեն դուրս։ Մի խոսքով, շատ-շատ բաներ կա, մի եթերով ամբողջը ասել չի լինի, բայց պարբերաբար եթերներով կմանրամասնեմ։ Լավ մնացեք, մաքուր պահենք մեր երկիրը, որովհետև մենք այստեղ դեռ ավերժ ենք ապրելու։ Բարի գիշեր։